Սկեմեդալ ակիր ու Եվրոպայի չեմպիոն, Արտուր Ալեքսանյան, Հայաստան, Քանի անգամ ենք արդեն այս արտահայտությունն արել, քանի անգամ էլ անենք, ամեն անգամ ինչպես առաջին անգամ. Նույն հաճույքն է, նույն վայելքն է և ոսկին միակ գույն է, այլևս որը սազում է Արթուրին. Եվրոպայի վեցակի չեմպիոնը ձեր էկրաններին, Օլիմպիական չեմպիոն, աշխարհի քառակի չեմպիոն, Եվրոպայի վեցակի չեմպիոն. Երազանքի կարիերա և հիմա Արթուրի պատվին եկեք վայելենք Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը. Այսպիսի հաճելի նոտայով ավարտում ենք մեր վերջին ուղի հեռարձակումը։